Հակիմյան։ Սրա, գիտեք, աշխատում եմ չքննարկել նկարչության կամ հա տենց արվեստի, ես չեմ հասկանում նկարչությունից, ցավոք։ Հովակիմյանը վատ նկարիչ է, դա գիտեմ։ Իսկ եթե ավելի լուրջ, ապալեգիտիմ, խուժան, ջարդ ու խուրթարած, այո, ապալեգիտիմ ընտրություններին, ընդ որում գիտեք, զավեշտի ինչում նա ապալեգիտիմության մեջ Վագան Հովակիմյանի դեմքին ուշադիր նայեք, մի հատ ուշադիր պարզապես իր ասած կերպարին նայեք ու պատկերացրեք, որ ինքը լուրջ բան է ասում։ Այդ խեղճը ինչ անի, ինչ ասել են, էդ էլ անում է իրականում։ Ես այնքան եմ մեղքում իրան, որովհետև ինքը բոլորիցս ավելի լավ է հասկանում, թե ինչպես ուղղակի դրեցին գետնով, հա, ասես իրենց վերջին ամենա, հա, այս իշխանությունների վերջին արգումենտը իրանք իրանց ձեռով տրաքացրեցին։ Պատկերացրեք իրավիճակ։ Մինչև 2026 թիվ, երբ ինչ-որ բան էիր խոսում, չէ՞, ասում էին, ժողովուրդը լեգիտիմ ենք մենք, ժողովուրդը մեզ ընտրել է եւ այլն, եւ այլն։ 26 թվականին հայ ժողովուրդը այս իշխանությանը ասեց գնա տուն։ Ըստ էության ունենք այն պատկերը, որ պետական մակարդակով իրականացված, հա, մի տարվա ընթացքում քարոզարշավը, որի ընթացքում ահռելի գումարներ էին ծախսվել եւ այդ ահռելի գումարների ներքո միջնորդված, դե լավ, սենց ասենք, հա, ну, չեմ ուզում կաշառք անվանել, հա, սենց գայթակղիչ քայլեր սկսած բժշկական ապահովագրություն, թոշակառուների 10,000-ներ, ընդ որում այն թոշակառուների 10,000-ները բարձրացրեցին, ու մի ամիս առաջ հեգնում էին, այնքան էին բաները, որ հեգնում էին, ձեռ էին առնում, հետո զգացին, չէ, խնդիր ա լինելու, այդ 10,000-ները բարձրացրեցին, ճիշտ է, ընտրություններից անմիջապես հետո իշխանությունը միանգամից որոշումներ ընդունեց, համաձայն որի փոզմիշ եղավ այդ 10,000-ները, մենք գիտենք, ակցիզային այդ հարկերի բարձրացում։ Իսկ ինչ անեմ։ Հա։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ ընտրություններին, սա ընտրություններ չէին։ Այս ընտրությունների միակ դրական արձանագրությունը նա է, միակ, հա, որ հայ ազգը ըստ էության նույնիսկ այսքան խուժանությունից, գողություն, ուղղակի գողացան, օրինակ նույն Բարգավաճ Հայաստան կուսակցության ձայները վերցրեցին, փոզմիշ արեցին։ Գիտեք, մենք ապրում ենք մի զավեշտալի իրավիճակում, երբ որ օրինակ Սահմանադրական դատարանը ընդունում է բոլոր, հա, փաստարկները ընդդիմության իր եզրակացության մեջ, իսկ դրա հետ մեկտեղ, բացի դրանից, ասում է, դե ընդունում ենք, այո, եղել են այն, ինչ դուք մատնանշում եք, բայց մենք ոչ մի բան չենք կարող անենք եւ ընտրությունները համարում են սենց անցած, կամ վերցնենք ամենա, հա, ըստ իս ցուցիչը, Գագիկ Ծառուկյան, առաջարկ Հայաստանի կոնցեպտ, բովանդակային խոսակցություն։ Ինչի պատասխան ստացանք։ Ի պատասխան ստացանք, եթե միայն մենք չենք ստացել, միայն Գագիկ Ծառուկյանը չի ստացել, ստացել են Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, ընդհուպ նաև նրանք, ովքեր միգուցե, հա, այս պրոցեսներից տես բավականություն են ստանում։ Շատ քիչ տոկոս, բայց այնուամենայնիվ։ Ինչ ստացանք։ Ստացանք խուժանություն, լկտիություն եւ ըստ էության ապօրինի գործողություններ։ Այս ընտրությունները չի կարելի համարել լեգիտիմ, այս ընտրությունները լեգիտիմ չեն, վերջ։ Հա, անհետանում, բայց վերադառնալու սովորություն ունի։ Այս իրականության մեջ դա ինչպես եք պատկերացնում, երբ որ լրահոսի հիմնական լուրերը քննչական գործողություններ, դատեր, դատավարություններ, ինչպես եք պատկերացնում եւ երբ։ Չէ, շատ պարզ, եթե երբ լինեի, ես հիմա չեմ ուզում, հա, երբի մասին խոսեմ, որովհետեւ եթեներով կամ երբով երբ որ խոսում ենք, բովանդակային զրույց չի ստացվում։ Կարող եմ ասել հետեւյալը, որ ինչ վերաբերում է Գագիկ Ծառուկյանի, նույնիսկ ամենաիշխանամետ, հա, գործիչների կամ մարդկանց կամ քաղաքացիների մոտ գեթ կես վայրկյան նշույլ կասկած չկա, որ սա քաղաքական բնույթի գործ է, հաշվի առնելով Փաշինյանի հրահանգները ուղիղ միտինգներից, հա, կամ չգիտեմ, իր այդ հավաքվում էին իրանք իրանցով տենց բան շգորգռում էին։ Խնդիրը նրանումն է, որ մենք պետք է հասկանանք հետեւյալը. ոչ մի իշխանություն հավերժ չի։ Ես չեմ հասկանում, մարդիկ հասնում են այդ բազկաթոռին իշխանական, լրիվ հիշողություն են կորցնում, քաղաքագիտական ամնեզիայի մեջ են ընկնում, անջատվում են, ի՞նչ է կատարում։ Հավերժ չի, սա մեկ։ Երկրորդը, կոնկրետ Գագիկ Ծառուկյանի մասով։ Հասկանում եք, որ սրանք այնքան ամբարտավան են, որ միջազգային կոնֆլիկտի են բերել։ Հայաստան, Իրան, հիշում ենք, չէ՞, Իրանի դեսպանի հայտարարությունը, այդ մարդը ըստ էության ինչ էր ասում։ Ասում էր՝ ժողովուրդ, թարք տվեք, Իրան պետությունը ներգրավված է այս գործընթացի մեջ, եւ Իրան պետությունը արդեն իսկ ունի իրավական որոշում, համաձայն որի ոչ թե Գագիկ Ծառուկյանն է մեղավոր, այլ հակառակ ինքը տուժող կողմ է եւ Իրանի դատարանը որոշում էր ընդունել։ Բայց քանզի մենք ունենք դասական առումով քաղաքական հետապնդում, ոչ մի բան չի աշխատում։ Ինչ վերաբերվում է, որ ասում եք արդարությունը միանշանակ կվերականգնվի։ Միանշանակ։ Ես ասեմ ավելին, ինչպես նախկինում էի ասել, հիմա էլ եմ ասում։ Բոլոր թե բիզնես ակտիվները, բոլոր, հա, այն վնասները, որը այս իշխանությունը, հա, փորձում է սենց իրականացնի Ծառուկյանի հանդեպ, իրենք հօդս են ցնդելու, սուս, փուս ամեն ինչ էլ վերադարձնելու են, ինչ են անելու որ, թե իրանց թվում է իրանք կտենց անկախ բան թավշյա կղզի են աշխարհով մեկ։ Այդ ամենաթեթև նույնիսկ արբիտրաժային դատարանը դրսի, իսկ հիշեցնեմ ձեզ, սրանք էդ էլ մոռացան կամ չգիտեմ, կարող է չգիտեն։ Ես չեմ զարմանա։ Հայաստանի Հանրապետությունը ստորագրել է գրեթե բոլոր արբիտրաժային արտաքին դատարանների հետ կապված եւ արտաքին որոշումների հետ կապված բազմաթիվ փաստաթղթեր։ Մենք մասնակից ենք տարբեր տնտեսվարողների միջև արտասահմանում, հա, այդ դատական Լոնդոնում կա, Շվեյցարիայում կա, Միացյալ Նահանգներում կա, Լոզանում կա, Ռուսաստանում կա եւ այլն։ Մենք բոլոր այդ բոլոր պրոցեսների մասնակիցներ ենք։ Խուժանավարի դնեն, ներողություն, մարդու ունեցվածքը խլեն, կարող է գիտեն 1917 թիվն է, իրանք էլ այնպես բան պլաշերով չեկիստ են։ Այ հենց այդ մասին, պարոն Աբովյան, փաստորեն այս ռեպրեսիաներով եւ բիզնեսները, այսպես ասած, կապարակնքելով, ինչ ազդակ է մղվում աշխարհին։ Արդյոք ներդրողները կգան եւ վստահությամբ, որ կարող են գալ այստեղ եւ Տեսեք, ներդրում կատարել։ Ազդակ է կատարում հետեւյալը, որ Հայաստանի Հանրապետությունը այլևս իրավական պետություն չէ, Հայաստանի Հանրապետությունում այլևս մասնավոր սեփականություն իրավունք չկա։ Արձանագրվում է, որ յուրաքանչյուր դեպքում իշխանության քիմքի համաձայն կամ իշխանության, չգիտեմ, կարծիքի համաձայն, եթե ինչ որ բան դուրները չկա, յուրաքանչյուրից կարան փորձեն ինչ որ բան խլել։ Սա նեոթուրքական ֆաշիզմի, իսկ նախկինում դա բոլշևիզմ էր, հա, ուղղակի ուղիղ ցուցիչ է, հասկանում եք, փորձել մարդկանց վախեցնել, փորձել մարդկանց, գիտեք, ամենա այդ բարոյա հոգեբանական առումով կտանքների ենթարկել եւ այլն, եւ այլն, ինքը ի վերջո բերում է ինչի։ Ինքը ցուցիչ է, որ առաջինը իշխանություն ադեկվատ չի, սա միանշանակ ադեկվատ իշխանությունը իր պետությանը վնաս չի տալի։ Սրանք, որ առավոտից իրիկուն գոռում են պետական շահեր, պետական շահեր, ինձ հետաքրքիր է, որ պետության մասին են իրենք խոսում։ Դա վստահաբար Հայաստանի Հանրապետությունը չի։ Չգիտեմ, կարող է նկատի ունեն Արևմտյան Ադրբեջան, Թուրքիա, չգիտեմ, հա, Բուրկինա Ֆասո։ Չնայած Բուրկինա Ֆասոն կտրեք հանեք, իրանք խաբար չեն, որ տես պետություն կա։ Լուրջ եմ ասում։ Իրանք տես լուրջ դեմքով ման են գալի մենակ։ Այս գործի մանրամասնությունից բովանդակություն ձեզ հայտնի է իրանցիների հետ կապված։ Այո։ Ովքեր են այս մարդիկ։ Այս Իրենք են հափշտակություն, Գագիկ Ծառուկյանն է հափշտակություն կատարել, թե իրենք են Տեսեք։ գումար պարտք։ Մի փոքր Տեսեք, ընդհանուր առմամբ վիճակը հետևյալն է։ Իրանցի գործարարներ են, այլ ճիշտ, որքանով տեղյակ եմ, քուրդ են ազգությամբ, հա, այո։ Դե իրանական կողմից տենց ոնց որ ազդակ հաստատված չի, բայց տենց ազդակներ էին եկել։ Եկել էին եւ Հայաստանում առաջարկով էին հանդես եկել, ոնց հասկանում եմ, գործընկերային հիմունքներով հիմնել հայ-իրանական առևտրային տուն։ Հաշվի առնելով Գագիկ Ծառուկյանի առանձնահատուկ վերաբերմունքը եղբայրական Իրանին, հա, Իրանի ժողովրդին, միանգամից համաձայնվել էր եւ այստեղ շատ կարեւոր է ընդգծել, որ ներգրավված էր պրոցեսի մեջ Իրան պետությունը, այսինքն դեսպանն էր այդ գործընթացների մեջ եւ այլն եւ այլն։ Մեքենայություն արեցին, դե դասական բան են, մեքենայության, հա, մեջ ոչ թե մեղադրվող, այլ արդեն իսկ ապացուցված, չեմ ուզի ասեմ հանցագործ, գիտեք ինչ, անկապ դեմքեր, դե լավ, սենց ասենք։ Անկապ դեմքեր ես ի նկատի ունեմ իրավական առումով։ Ես իրավունք չունեմ հիմա, հա, ինչ որ տենց բաներ, որակավորումներ տալ, չնայած իմ խորին համոզմամբ լավ էլ հանցագործ են, լավ էլ սուտասան են, լավ էլ խաբեբա են, լավ էլ մաշենիկ են եւ այլն։ Բայց գալիս են, ասում են, ուզում ենք հիմնենք, ուզում եք, ուզում եք։ Ծառուկյանը, հաշվի առնելով բոլոր հանգամանքները, որ պետական կառույցներ էլ են ներգրավված, իրանական, ֆինանսավորում է ծայրից ծայր, մի կոպեկ, մի դոլար այդ մարդիկ Հայաստանում չեն ներդրել։ Ինչ ներդրել է, Ծառուկյանն է ներդրել։ Պարզ է, որ փորձում էին մեքենայություն անեին եւ Իրանում, Իրանի Իսլամական Հանրապետությունում տեղի ունեցել իրավական գործընթաց, դատեր, որի արդյունքում հենց Ծառուկյանն է ճանաչվել տուժող եւ այս կողմը, իրանական կողմը, այդ ոչ եմ այդ մարդիկ, հա, պարտավորագիր են Իրանի դատարանի որոշմամբ ստորագրել, որ իրանք 14 միլիոնի, հա, դոլարի չափ, հա, գումար են պարտք Գագիկ Ծառուկյանի։ Այսինքն, տեսեք, Իրանի Իսլամական Հանրապետության ամենաբարձրագույն ատյանները, իրենց դատարանները, իրենց քաղաքացիներին համարում են մեղավոր Գագիկ Ծառուկյանին, հա, արդարացի, ասում են, հələ մի բան է շնորհակալություն են ասում, որ այսքան լումա ունի ներդրած իրանական, հայ-իրանական հարաբերությունների մեջ։ Ես համոզված եմ, որ մեր իրավապահ մարմինները, քանզի SMS են ստացել, հա, դե լավ, SMS-ը ենթադրում եմ, կարող է զանգ է եղել։ Իրենք շուշուտ ինչ որ մի բան գտել են, չեն խորացել պրոցեսի մեջ, որովհետև եթե խորանային, իրանք երբեք նույնիսկ մոտիկ չէին գա այս գործին։ Երբեք, որովհետև այն ուղղակի ամբարտավան խուժանությունը, որը մենք այսօր տեսնում ենք, հա, ինքը ցույց է տալի ընդհանուր առմամբ, որ համակարգը, հասկանում եք, ինքը չի աշխատում։ Ինքը իրականում չի աշխատում, ինքը աբսուրդի մեջ է։ Նույն հաջողությունով ձեզ յուրաքանչյուրին, հարգելի լրագրողներ, այն մարդկանց, ովքեր մեզ նայում են, այն մարդկանց, ովքեր միգուցե մեր հետ համաձայն էլ չեն, յուրաքանչյուրին կարան գան ասեն, օրինակ, չգիտեմ, դու Տիտանիկը ծակել ես մեխով, դրա համար այդ Տիտանիկը խորտակվել է, մենք ունենք տվյալներ։ Ու բերեն ստե հարայ հուրույով բան անեն։ Հասկանում եք, սա ակնհայտ ուղղակի տիեզերական հիմարության, հա, կանխավարկածով նույնիսկ շարժվող քրեական գործ է։ Եվ վերադառնալով, ներողություն, մինչև վերջ չպատասխանեցի ձեր հարցին, ազդակը հետևյալն է։ Իմ տվյալներին համաձայն, ես անուններ չեմ ասի, որովհետև ինձ խնդրեցին ես չասամ, իմ ընկերներից մարդիկ ուզում էին ներդրում անեին Հայաստանում։ Ընդ որում ոչ մի կապ չունենալով ոչ Գագիկ Ծառուկյանի հետ, ոչ ընկերներս են, չեն գալու։ Ասեմ ավելին, կան մարդիկ արդեն ազդակներ են ստանում, իրենց բիզնեսները հանում են Հայաստանից։ Հանում են։ Ժորժ ջան, չի կարա բիզնեսը, չի կարա ներդրումը մի պետության մեջ լինի, չեմ ասում զարգանա, գա կամ ընդհանրապես լինի, որտեղ կարծիքի համար մարդուն կարող են բռնել։ Ինչա արել ըստ էության Գագիկ Ծառուկյանը։ Հնչեցրել է այն խնդիրը, որ գյուղատնտեսությունը կոլապսի է ենթարկվելու։ Չի ենթարկվում կոլապսի գյուղատնտեսությունը։ Լափառոշ, լափառոշ խոսում էին։ Դե թող հիմա բան անեն, տակից դուրս գան են հարյուր հազարավոր մարդկանց, ում փուռը տվեցին։ Խոսում էր ինչի մասին, խոսում էր Արևմտյան Ադրբեջան, ընդ որում հղում տալով Հայաստանի Հանրապետության արտաքին հետախուզության զեկույցին, որը զեկույց եղել էր 25 թվականի վերջ, 26 թվականի սկիզբ, որտեղ ուղիղ մատնանշվել է, որ ադրբեջանցիների բնակեցումը եւ Արևմտյան Ադրբեջանը ուղղակի վտանգ է Հայաստանի Հանրապետության վրա։ Հետո Ծառուկյանը չի հորինել։ Հայաստանի Հանրապետության արտաքին հետախուզության զեկույցն է կամ դեկտեմբերի 5-ին 2025 թվականի այս իշխանության ազիզ ախպեր, չգիտեմ, մոտիկ, բարեկամ, էլ ես էպիտետները չգիտեմ ինչ ասեմ, ոմն Իլհամ Ալիևը ելնում հայտարարում է Հայաստանը Արևմտյան Ադրբեջան։ Ձեռ եք առել ձեզ։ Դե լավ, սենց մի քիչ խուճուճ ձևերով, բայց այնուամենայնիվ պնդում է, որ թուրքերը, ադրբեջանցիները պիտի գան բնակեցվեն Հայաստանում։ Հերիք է լավ, բոն է լավ, գիտեք, սես մեկ-մեկ մտածում ես, ասում ես, դե լավ, կարող է իրանք մենակ իրանք ինտերնետ ունեն ու մենակ իրանք են ինտերնետը նայում։ Շնորհակալություն։